Star News-ը առանձնացրել և ներկայացնում է շոու բիզնեսյան օրվա ամենահետաքրքիր և ուշագրավ իրադարձությունները։ Disney Plus հարթակը չեղարկել է Թուրքիայի ցեղասպան բռնապետ Մուստաֆա Քեմալ Աթաթուրքին փառաբանող սերիալի թողարկումը Ամերիկայի հայդատի հանձնախմբի ճնշման արդյունքում։ Այս լուրը հայտնել է Էրդողանամեդ թերթը։ $8 միլիոն արժեղությամբ նախագիծը, որը ի սկզբանե պետք է ցուցադրվեր 2023 թվականի հոկտեմբերի 29-ին Թուրքիայի Հանրապետության 100-ամյակին։ Այժմ որպես գեղարվեստական ֆիլմ կցուցադրվի միայն Թուրքիայի կինոթատրոններում 2023 թվականի նոյեմբերի 3-ին։ Հիշեցնենք, որ Հայդատի տարածած հաղորդագրության մեջ նշված էր. Disney-ի մանկական հեռուստաալիքը չպետք է փառաբանի Քեմալ Աթաթուրքին, ռասիստ ցեղասպան բռնապետին, որը պատասխանատու է անթիվ քրիստոնյաների և քրդերի մահվան համար, սովորեցրեք խաղաղություն, ոչ թե ատելություն։ Արդեն հայտնել էինք, որ դիրիժոր Հայաստանի պետական սիմֆոնիկ նվագախմբի հիմնադիր Սերգեյ Սմբատյանը 2 ամսով կալանավորվել է։ Դիրիժորի կալանավորման հետ կապված հայտարարություն է տարածել նաև Հայկո Հակոբյան հիմնադրամը։ Հիմնադրամի տարածած հայտարարության մեջ մասնավորապես նշված էր. «Կենսագրությունը կերտելը բարդ է, դա անխոնջ երկարատև ու բարդ աշխատանք է»։ Մաեստրո Սերգեյ Սմբատյանը կերտել է իր կենսագրությունը անկախ իր հայտնի ազգանունից։ Նա որոշել է նվիրվել հայ մշակույթի հանրահռչակմանը, չնայած բազմաթիվ հնարավորությունների, գրավիչ առաջարկների, այդպես էլ չլքեց Հայաստանը և նվիրումը հայ մշակույթին դասեց ավելի վեր, քան իր կարիերան ու փառքը։ Հայրենասեր, մարդասեր, ընկերասեր, մարդկային բարձր արժեքներով ոշտված անհատականություն, նրա աշխատասիրությունը օրինակելի է։ Նա միշտ ունի ժամանակ լսելու և միանալու նոր համարձակ ստեղծագործական գաղափարներին։ Նա ստանձնել է ամենամեծ ու կարևոր առաքելությունը՝ բազմաթիվ նախագծերի միջոցով կրթել ավելի լավ, ավելի մշակութասեր սերունդ։ Սերգեյ Սմբատյանի կատարած աշխատանքի և նախագծերի արժանիքների և ձեռքբերումների մասին կարելի է խոսել անվերջ։ «Մենք բոլորս վստահ ենք, որ շատ շուտով արդարությունը կվերականգնվի։ Մաեստրոյի տեղը և անունը մեր երկրի մշակութային գործընթացի առաջնագծում է։ Մաեստրո ջան, ձեր աջակիցների բանակը մեծ է»։ Հայկո Հակոբյան հիմնադրամը այդ բանակում է անհամբեր սպասելով համատեղ «Սիմֆոնիկ Հայկո» նախագծի իրականացմանը։ Հիշեցնենք, որ ավելի վաղ գլխավոր դատախազությունը տեղեկացրել էր, որ 2023 թվականի հուլիսի 27-ին դատախազի որոշումներով հանրային քրեական հետապնդում է հարուցվել հոր և որդու Ռուսաստանի Դաշնությունում և Իսրայելում Հայաստանի նախկին դեսպան Արմեն Սմբատյանի և դիրիժոր Հայաստանի պետական սիմֆոնիկ նվագախմբի հիմնադիր Սերգեյ Սմբատյանի, ինչպես նաև գործարար Արման Պետրոսյանի նկատմամբ։ Ամալիա Հովանիսյանի Liferoom հաղորդման հերթական հյուրներ դարձել հաղորդավարուհի Յանա Դանիելյանը։ Զրույցի ընթացքում Յանան խոսել էր նախկին ամուսնու հաղորդավար Սուրեն Փահլևանյանի հետ հարաբերությունների և բաժանման պատճառների մասին։ Star News-ը հետևել է զրույցին, առանձնացնելով կարևոր հատվածները։ Յանան զրույցի սկզբում խոսել էր իրենց ամուսնալուծության պատճառների մասին։ «Դա շուտ պետք է լիներ, սակայն այդպես դասավորվեց. Հնարավոր է շատերի համար նորություն լինի, քանի որ ես երբեք այս մասին չեմ խոսել. Սա առաջին դեպքը չէ, որ մենք այս որոշմանն ենք գալիս. Ուղղակի մինչ այս վերջնական բաժանումը մենք դա հանրային չենք դարձրել. Խոսքը սովորական ընտանեկան վեճերի մասին չէ. Մենք բազմիցս որոշել ենք չապրել միասին, սակայն հետո նորից միացել ենք. Ու բոլոր դեպքերն էլ իմ նախաձեռնությամբ է եղել, քանի որ ես ուզում էի պահել ընտանիքս հանուն երեխայիս. Այնպես որ սա առաջին անգամը չէ, բայց վերջինն է, ինչի համար ես շատ ուրախ եմ. Հիմնական խնդիրն այն է, որ ես ընտանիք ասվածի համար ունեի իմ սպասելիքներն ու ցանկությունը, ու ընտանիքի մեր պատկերացումները չէին համընկնում. Մեր հարաբերությունների մեջ կարմիր գիծն այն էր, երբ ամեն ինչ սահմաններից դուրս էր եկել, թե հարաբերությունների մեջ, թե իրար հանդեպ հոգատարության մեջ, ու դրանից հետո սկսվում է արդեն սառնասրտությունը. Հիմա ասեմ, թե ես ինչու վերջնականապես եկա այս որոշմանը. Ես շատ ծանր էի տանում այդ մթնոլորտը, բաներ կար, որ պարզապես իմ ուղեղում չէր տեղավորվում. Ես փորձում էի արդարացումներ գտնել, ու այդ ամենն արդեն ինձ վրա էր ազդում. Դրանից հետո ես փաստի առաջ կանգնեցի, իմացա, որ ունեմ բավականին լուրջ առողջական խնդիր, ու բժիշկն ինձ ասաց, որ ինձ նյարդայնանալ չի կարելի, ու երբ հասկացա ինչի ենք մենք ասել, որ ես ինձ սկսում եմ կորցնել, ու ես եկա այդ որոշմանը, որովհետև ես ուզում էի պարզապես ապրել առաջինը իմ աղջկա համար. Մեր ամուսնալուծության հիմնական պատճառն այն է, որ չի կարող լինել ամբողջական ազատ կյանք, ու դա համադրվի ընտանիքի
հետ, դա ինձ համար ճիշտ չէ, անկեղծացել էր հաղորդավարուհին, խոսելով նաև Սուրենի հետ ներկայիս հարաբերությունների մասին։ Մենք շատ լավ հարաբերությունների մեջ ենք, մենք երկար ճանապար ենք անցել 12 տարի, ներքուստ կա միջերմություն, որը թույլ է տալիս լավ հարաբերություններ ունենալ։ Բաժանման որոշումը կայացրել եմ իմ երեխայի համար ու նրա համար այսպես շատ լավ է։ Ադելի և Սուրենի հարաբերություններն էլ շատ լավ են, սովորական նրանք հաճախ չեն տեսնվում ու դրանում իմ մեղավորությունը չկա, իսկ հետագայում ինչ կլինի կտեսնենք, նշել էր Յանան։ Զրույցի ընթացքում հաղորդավարուհին հարցրել էր նաև Սուրեն Փահլևանյանի նոր կողակցի տիկտոկեր Մագա Հարությունյանի մասին։ Ամալյան հարցը այսպես էր ձևակերպել, նշելով, որ թեև Մագան իր վերջին հարցազրույցում չի հաստատել իրենց միասին լինելու լուրը, բայց ամեն դեպքում իրենց բոլորը միասին տեսնում են ու քաղաքն էլ փոքր է։ Ամալյան փորձել էր ճշտել, թե Մագան ինչպես է ազդում կամ անդրադառնում Յանայի վրա։ Պետք է ազդի կամ անդրադառնա, ինձ բացարձակ չի հետաքրքրում ու շատ անուններ այստեղ կարող ենք տալ, որոնք ժամանակ առ ժամանակ փոփոխվում են։ Ես չգիտեմ, միգուցե սա էլ փոխվի։ Ես չեմ հետաքրքրվում, դա Սուրենի անձնական կյանքն է, և թող դադարեն այն անհեթեթ խոսակցությունները, որ մենք ինչ-որ մեկի պատճառով ենք ամուսնալուծվել, դա իրականությանը չի համապատասխանում։ 32-ատամ հումորային ակումբից հայտնի դարձած դերասան Վահագն Գրիգորյանը օրերս ժամանել է Հայաստան։ Վահագնը հյուրընկալվել էր Թերթեյեմ Լայֆի Թոլք Թայմ հաղորդմանը, որի ընթացքում խոսել էր Ամերիկայի Միացյալ Նահանգներ տեղափոխության և այնտեղ անցած բարդ փուլի մասին։ Star News-ը հետևել է զրույցին և առանձնացրել հետաքրքիր հատվածները։ Զրույցի սկզբում Վահագնը նշել էր, որ այս տարի կինը Իրենն է իրեն անակնկալ ձևով դեպի Հայաստան տոմսեր նվիրել, քանի որ իր պլաններում չի եղել այս տարի հայրենիք վերադառնալ։ Իր խոսքում դերասանը նշել էր, որ ամենաշատը կարոտում է հայկական շփումը և Երևան քաղաքի փոքրությունը։ Վահագնի խոսքով իր մոտ դեպրեսիա է սկսվել, երբ նոր է տեղափոխվել Ամերիկայի Միացյալ Նահանգներ, քանի որ այնտեղ այլ իրականության է բախվել։ Դա մեծ դեպրեսիա է, որը ես մեծ դժվարությամբ եմ հաղթահարել, ամեն տարի սև գույնի էր ինձ համար Ամերիկան, բայց եթե ուժեղ ես, եթե հաղթահարում ես, կյանքի տեմպը վերցնում ես։ Գաղտնիք չէ, որ Ամերիկայի Միացյալ Նահանգներ տեղափոխվելուց հետո շատերը ստիպված են լինում այլ աշխատանքով զբաղվել օրվա հացը վաստակելու համար։ Վահագնը նշել էր, որ և ինքը, և կինը Ամերիկայի Միացյալ Նահանգներ տեղափոխվելու հենց սկզբից աշխատել են իրենց ոլորտում։ Ես այն եզակի երջանիկներից եմ, ես և կինս, որ հավատարիմ ենք մնացել մեր մասնագիտություններին իր բարդ կողմերով, բայց դա ենք կարողանում լավ անել։ Այնտեղ դու չես մտածում, որ ամոթ է ինչ-որ բան անելը, այնտեղ ամոթ է չաշխատելը։ Բոլոր տեսակի աշխատանքն էլ աշխատանք է կոչվում, ծառ կտրել ջրելուց, աղբահանությունից մինչև վարորդ։ Դերասանը միաժամանակ նշել էր, որ COVID-ի ժամանակ, երբ աշխատանք չի ունեցել, Amazon-ում մոտ 2 ամիս առաքումներ է արել։ Ամերիկան ամեն մարդու բան չէ, եթե դու ուժեղ չես, եթե դու աշխատասեր չես, ու այդ հեքիաթներին հավատացած ես գալիս, շատ վատ է։ Իսկ այնտեղ անոթ հեվանդարնալը լարված է միշտ պահում, այնտեղ ուժեղ պետք է լինես։ Ամերիկան ամեն ինչ փռում է քո դիմաց, լավից վատ, եթե խելքդ գլխումդ է, ընտրում ես ճիշտ ճանապարհները, եթե չէ, ընտրում ես վատ ճանապարհները ու վերջանում է քեզ համար Ամերիկան ագահությունից։ Հիշեցնենք, որ Վահագնը Հայաստան վերադառնալիս անակնկալ էր արել իր հարազատներին և չէր զգուշացրել իր գալու մասին։ Վահագնը Instagram-յան իր էջում հուզիչ հոլովակ էր տեղադրել և ցույց տվել, թե ինչպես է անակնկալի բերում իր հարազատներին և մայրիկին իր այցով։ Հոլովակին կից Վահագնը գրել էր. «Ես տանն եմ, անխիղճ որդու անակնկալ վերադարձը 2023»։ Արիան, հիշում եք էլ, հայ ես բերել եմ, բաց եմ նորը, չես իմացել, որ շամետ է բեկի, հիմա եկել եմ, հեսուս դիմավոր եմ, ինտել չգիտի որ եկել եմ, այդ ինչա կատարվում։ Մեսի արշան գալի։ Այրեն։ Այդ
տաքսի պետքա իրեն տաքսի պետքա տաքսի պետքա Չէ ջոգի ովեր կանգնացնում։ Չէ, դեսա քանյաթը։ Շանտեր չէ։ Զոլ։ Հիշեցնենք, որ Վահագնը եւ Կինը Պարուհի Իրեն ու Լիխանովան դեռ տարիներ առաջ որոշեցին իրենց որդու հետ միասին մեկնել Ամերիկայի Միացյալ Նահանգներ եւ անդրադառնալով հարցին, թե որն էր այդ որոշման պատճառը, նրանք պատասխանել էին. Եթե մի քիչ ճանաչված ես ու գնում ես օրինակ Սոչի հորաքրոջդ տուն, ասում են տես փախավ, իրականում այդպես չէ։ Այդ ժամանակ մենք ճանաչում ունեինք, բայց լճացում կար եւ որոշեցինք այլ վայրում այլ հեռանկարներ փնտրել։ Պարույր Սևակն ասում է. Ցավն է հաճախ առաջ մղում։ Իհարկե մեզ համար հեշտ չէր, բայց եթե այդքան դժվար լիներ, մեր պատկերացրածը չլիներ, հետ կգայինք, նշել էր Վահագնը։ Իսկ Իրենը հարցին անդրադառնալով պատասխանել էր. Հասել էինք մի կետի ու անցնելու տեղ չունեինք։ Երկրից գնալը մի քանի գործոնով էր պայմանավորված, բայց առաջին հերթին ուզում էինք փոփոխություն, դատարկություն էի զգում, իսկ երբ մի նոր բան է սկսում, էմոցիաների պակաս չես զգում, բայց հաստատ չենք փախել ու երբեք էլ քաղաքական դիրքորոշումներով աչքի չենք ընկել։ Նրանք խոսել էին նաև Ամերիկայի Միացյալ Նահանգներում հանդիպած դժվարությունների մասին։ Վահագնը մասնավորապես ասել էր. Հոգեպես պատրաստվում ես դժվարության ու պետք չէ զուգահեռներ անցկացնել Հայաստանի հետ, քանի որ որևէ ընդհանրություն չունեն։ Լավի ու վատի մասին չէ խոսքը, զրոյից սկսելը վախենալու է, բայց մենք մեր համայնքի ու հայության շնորհիվ աշխատում ենք մեր մասնագիտական ոլորտում։ Ստեղծել եմ 32 արտ ընկերությունը, որը զբաղվում է գովազդների, ռադիո և հեռուստատեսային հաղորդումների պատրաստմամբ, հարսանեկան միջոցառումների կազմակերպմամբ և այլն։ Առավել էմոցիոնալ մարդու համար շատ դժվար է, երբ կտրվում ես թոհու բոհից։ Գուցե նյութականը Ամերիկայի Միացյալ Նահանգներում շատ ավելի լավ վիճակում է, բայց երբ հոգևոր բավարարվածություն չես ստանում, ինչ խոսք դժվար է։ Մեր պարագայում այդ դատարկությունը չզգացինք, դա էլ օգնեց, որ դժվարությունները շուտ հաղթահարենք։ Իսկ Իրենը նշել էր, որ ինքը դասավանդում է, առաջին օրվանից ստեղծել է Իրեն Դենս ստուդիան։ Երկու քաղաքում ստուդիաներ ենք բացել, համերգներ ենք տալիս, նաև բեմադրում եմ հարսանեկան պարեր ու չեմ վախենա ասել, որ այդ մշակույթը մենք ենք այնտեղ ներդրել։ Վահագնը նաև ընդգծել էր, որ իր համար Ամերիկայի Միացյալ Նահանգներում մի շարք բացահայտումներ ևս արել է։ Հայության տարբեր ճյուղեր տեսա՝ իրանահայեր, բեյրութահայեր, ռուսաստանի հայեր, հայաստանից եկած հայեր, որոնք ունեն տարբեր սովորույթներ ու նիստուկաց։ Ինձ համար դա էր զարմանալի։ Զարմանալի էր նաև այն հայերի զարմանքը, որոնք 20-30 տարի Հայաստանում չէին եղել, եկել էին ու ապշած պատմում էին, թե մեր երկիրը որքան է զարգացել, որոշ հարցերում անգամ Ամերիկայի Միացյալ Նահանգներից առաջ է անցել։
Ժամանակին 32 ատամակումբը ամենապահանջված և սիրված հումորային նախագծերից մեկն էր, և թիմի տղաներից շատերը այսօր Ամերիկայի Միացյալ Նահանգներում են, և անդրադառնալով հարցին, թե կապ ունեն արդյոք իրար հետ, Վահագնը նշել էր. Պարբերաբար հանդիպում ենք հիշում մեր անցած ճանապարհն ու երազում, մի օր դողալով միասին բեմ ենք բարձրանալու։ Հումորիստը անդրադարձել էր նաև այսօրվա հումորին և նշել, որ հումորը պետք է լինի անկախ, չի կարող ուղղություն ունենալ, դա խամաճիկություն է։ 32 ատամն անկախ նախագիծեր ու ժողովրդին սիրելի էր, իսկ այսօր ոչ միայն հումորային հաղորդումների մակարդակն է իջել, այլ ամեն ոլորտում է այդպես. Բարձրակարգ հումորը կապ ունի կրթվածության, կարդացած լինելու և ինտելեկտի հետ, միայն նմանակելով ու ձևեր թափելով չէ, իհարկե ժամանակները նաև կապ ունեն մատուցվող հումորի որակի հետ, իսկ այսօր դեգրադացում ու ինտելեկտի պակաս կա, երգիծանքի խորություն չկա։ Իր հարցազրույցներից մեկում Վահագնը խոսել էր նաև 32 ատամակումբի փլուզման մասին և նշել էր. Առաջին պատճառը մեդիադաշտում գումարի պակասելն էր, կարելի է նաև ասել, որ ֆինանսական բաշխվածության խնդիրներ կային, ինչպես նաև տնտեսական հարցեր, պետք է նշել նաև, որ որոշեցինք բաժանվել երկու խմբի ու երկու ալիքներով հանդես գալ։ Հաղորդավարի հարցին, թե ինչու շանթ հեռուստաընկերություն տեղափոխված թիմը կարողացավ ստեղծել վիտամին ակումբը, իսկ Արմենիան թիվի տեղափոխված խումբը չկարողացավ ստեղծել իր ակումբը, Վահագնը պատասխանել էր. Մեծամասնությունը գնաց շանթ, Արմուշ, Գարիկ, Վաչե, իրենք մեծամասնությունը այնտեղ էին ու իրենք գնացին, շարունակեցին, իսկ մենք ստեղծող էինք ու փորձեցինք նոր սերնդի հետ ստեղծել։ 2-3 տարի նոր սերնդի հետ փորձեցինք նոր շունչ տալ, բարդ ճանապարհն էինք ընտրել, իսկ շանթ տեղափոխվածները հին դեմքերն էին, ուժեղ էին, բա պետք է կարողանային պահել։ Վահագնը նաև նշել էր, որ Կարեն Բաբաջանյանի հետ որևէ կապ չունի ու որպես հիմնավորում ասել էր. Տենց ստացվեց, ուրիշ արժե համակարգ էր, եկավ հասավ մի կետի, որ այլևս իրար հետ անելու ոչինչ չունեինք, ինքն էլ է անհատականություն, ես էլ շատ ստեղծագործական բախումներ էինք ունենում։ Հարցին, թե հիմա, որ իրար հանդիպեք, կբարևեք, Վահագնը ասել էր, որ վերոնշյալ իրավիճակը որևէ կերպ չի խանգարում իրար բարևելուն։ Վերջին տարիների ամենամեծ աղմուկ բարձրացրած և հայտնիություն ձեռք բերած սերիալը Էյֆորիա հեռուստասերիալն է։ Հայտնի է դարձել, որ Էյֆորիայի 25 տարեկան աստղ դերասան Անգուս Կլաուդը, ով առավել հայտնի էր հեռուստասերիալում Ֆեսկոյի դերով, մահացել է։ Մեկ շաբաթ առաջ դերասանը հուղարկավորել էր հորը, ում հետ շատ մտերիմ է եղել և հարազատների խոսքով չի կարողացել վերապրել այդ կորուստը, սակայն երիտասարդի մահվան ստույգ պատճառը նրանք չեն նշել։ Այսօր մենք պետք է հրաժեշտ տանք անհավանական մարդու, որպես նկարիչ, ընկեր, եղբայր ու որդի Անգուսը առանձնահատուկ էր բոլորիս համար, միակ մխիթարությունն այն է, որ Անգուսն այժմ վերամիավորվել է իր հոր հետ, ով նրա լավագույն ընկերներ, Անգուսը չի թաքցրել հոգեկան առողջության հետ կապված իր խնդիրները, և մենք հուսով ենք, որ նրա մահը կարող է հիշեցնել մյուսներին, որ նրանք մենակ չեն ու ստիպված չեն ինքնուրույն զբաղվել այդ հարցով ու լռության մեջ, ասել են նրա մտերիմները։